Մենք կմասնակցեինք այդ ժողովին, ներկայացնելով մեր կուսակցությունը, ինչպես նաև իմ բարակայից իբրև համանահակա դարաշրջանային կոմիտեի, որը կրկես Սերձով, Կովկաս եւ Աբորոյի երկիրներ։ Բնական է, որ այս կարևոր ժողովի մեր ներկայությունը դուք անգամ ևս ամրագրելու մեր կուսակցության հավատքը թե բանակցային գործընթացը ինչքան էլ կարևոր է լա պետական մակարդակով նաև կուսակցությունները լան ինտիմության կամ լան իշխանամետ կուսակցությունները իրենց դերակատարությունը կրնան ստանցնել եւ սոցինտերնը այն ֆորումն է որ գործընթացներ կարելի առաջ գանի որովհետեւ այս կազմակերպության հիմնական նպատակն է հաղորդություն եւ դարակացություններու եւ կոնֆլիկտներու հագամարտություններու արդար վարչանը գտնել։ Այդ ուղղությամբ մենք կարող ենք մեր նվաստը բերել եւ այսօր բարձրացվեցավ որ տեսնակցության պատվիրակությունը ինքերով ներկայացուց այս ժողովրդի ընդհանրապես մոտեցումը եւ հատկապես տեսնակցության մոտեցումը արդի ղեկավարման համար։ Ես կարծեմ որ մեր պատվիրակությունը ճիշտ է ով ներկայացուց արդի ժողովրդությունը եւ ներկա բանակցային կոնսուլտացիի մասին մեր տեսակետը եւ կոնսուլտացիի մոդաբակայի մասին ինչ է մեր սպասումները կամ ակնկալիքները, նաև մեր ակնկալիքը սոցինտերնետ։ Նաև ասեմ, որ ճշմարտաբար եւ մեր անկախ պատճառներով մենք չկարողացանք ժողովի մասնակցել առաջի գեսին, որը նաև ընդմիջեցավ մեկ մասը, քանի որ մենք կբացառայինք ժողովին, քանի որ իմ բարակայից վիզայի հարց մոտակեցավ, որ դեպի հատարապետյամ չլուծվեցավ, եւ adigan նապերապար դարձավ, որ գլխավոր կադուղարը սոցիալիզմի ժողովը ընդհանրել, մինչև մեր հարցը չլուծվեր, եւ հարցը ծևով կարողացավ ինքը արակացնել, մենք օտարայանը դուրս եկանք, արդեն կեսօր ու ժամեր էին, ուրեմն ժողովը շրջանացավ, կեսօրվա իջումեն վերջ, լավ դերվով եւ հիմնական օրակարգ ուներ հարաբաղյան հավամատության մասին վիճապանություն։